ցավալիա, որ մենք այսօր մի շարք կոլեգաներով, ընկերներով վաղուց իրար չենք տեսել նաև, նստած նորից բարձրաձայնում ենք Հայաստանում օրինականության և հատկապես օրինապահների կողմից օրենքի խախտման խախտումների և արդեն ակնհայտ է դառնում, որ իշխանությունները մեծ դեր ունեին և ունեն այս հարցերը լուծելու, ցավալին ինչն է, որ ինձ համար 18 թվի հեղափոխությունը, Թավշյա հեղափոխությունը, տարբեր ինտերպրետացիաներ կա, հեղափոխությունը եղել է թե չէ, այլն ամեն դեպքում արժեքների հեղափոխություն էր հայտարարված և բոլորիս հույսն է եղել, որ քաղ հասարակության շատ ընկերներ, կոլեգաներ, որոնք այսօր և պատգամավոր են և տարբեր պաշտոնների են, մենք բոլորս անընդհատ սպասել ենք, որ այ հիմա փոփոխությունները կլինեն, որովհետև դեռևս կարծում եմ, որ մենք նույն արժեքները կրողնենք։ Այ թե կոնյուկտուրալ ինչ տրամաբանությունից ելնելով են մարդիկ լռում, կամ չեն նկատում, որ օրենսդիրն էլ հեչ պարտադիր չի, որ կոնսոլիդացված լինի մի տրամաբանության ներքո։ Այ ես ուզում եմ սրանով նաև հուշեմ այն ընկերներ, ծանոթներ, նույն արժեքներ կրող քաղ հասարակության ներկայացուցիչներ, որի պատճառով քաղ հասարակությունում էլ կորցրեցինք շատ մարդա, որտեղ շատ լավ լրագրողներ, ակտիվիստներ այս պահին բանի իշխանության մեջ են, կուզեի, որ առիթը նման դեպքերը, երբ բռնությունը դառնում է այնպիսի կազմակերպված և մասայական և իրոք գալիս գրեթե ահաբեկչական է դառնում, որ երիտասարդական մի ամբողջ շարժում իրանց գա բռնության տակ և այսօր 19-20 տարեկան երեխեք հայտնվել ոստիկանությունում, ինձ էլ են զանգել լացակումած, չգիտեն ինչ անեն, այս նույնը չի, որ ծանոթ են։ Ես ուզում եմ ասել, որ սա լավ առիթ է, որ գուցե նաև իշխանությունը վերանայի, թե արդյոք միշտ պետք է ունենալ այդ կոնսոլիդացված կարծիքը, և շատ լավ կլներ ազգային ժողովում այսօր նաև այլ կարծիք հնչեր, հատկապես այն պատգամավորների կողմից, որոնք նույն լեզուն գիտեն, որոնք նաև բերման են ենթարկվել, ձերպակալված են եղել, շատ լավ գիտեն նախկինների գործելակերպը։ Ես դեռ հույս ունեմ, որ այս առիթը, նաև այս քննարկումը, նաև մեզ ճանաչելը պարզ կդարձնի, որ ոչ թե այստեղ ինքնանպատակ նստած ենք, որպեսզի քննադատենք իշխանություններին, այլ իրոք ուզում ենք ունենալ երկիր, որտեղ շինց ու գործեր չեն սարքում մարդկանց վրա, հարց չեն հարցակվում տպավորություն ստեղծելու համար ակումբների վրա, և մարդու իրավունքները կարևորագույն արժեքն են պետություն ունենալու համար։ Ես հաշաթակերտ, ասում եմ, ես հիանում եմ Կարենի տենց ռոմանտիզմին դեռ, որ մնացելա, որովհետև ցավում եմ Կարեն ջան, բայց այդ նույն մարդիկ, ովքեր դասախոսություն էին կարդում, ովքեր փողոցում ծեծ էին ուտում, ոստիկանությունում ծեծ էին ուտում, այսօր իրանք շնորհակալություն են հայտնում ոստիկան, այս դեպքերի հետ չէ կապված, դրան նախորդող դեպքերի հետ կա, շնորհակալություն են հայտնել ոստիկանությանը իրենց պրոֆեսիոնալիզմի համար։ Ես ակնկալիքներ չունեմ ցավոք սրտի, ոնց որ Կարենը ունի, բայց նաև ուզում եմ տեղեկացնել, որ այն, որ այսքան մարդ կա այստեղ նստած, ու էլի շատ ու շատ մարդիկ կան, որոնք պատրաստ չեն համակերպվել այս վիճակի հետ, պատրաստ չեն ընդունել, որ մենք վերադառնում ենք նույն համակարգին, վերադառնում ենք նույն մեթոդաբանությանը, շատ վատ լուր է իշխանությունների համար, կամ իրանք կփորձեն փոխվել, կամ իրանց էլ կասեն բարի ճանապարհ, մենք սովոր ենք դրան։ Ես ափսոսում եմ ոչ թե հեղափոխությունը, այլ որտեղ չի եղել հեղափոխություն, այդ սուտը ու կեղծիկը, որ հիմա տարածվում է, ասենք ազգային ժողովից Արմեն Խաչատրյանի, որ այսինքն բռնությունը վերջին պլանադրած և թմրանյութը, այսինքն շատ լավ գիտի ինչ է, բայց ինչ է ասում, այդ ինքը օրինակն է, իրան օրինակն եմ ասում, բայց պիտի ասեմ, որ պիտի պատժվեն այդ այլասերված գործողությունների հեղինակները, ովքեր մերկացրել են, ովքեր կանանց նսեմացրել են բոլորին, և այդ թվում հատկապես շեշտում եմ կանանց նկատմամբ այդ վերաբերմունքը, այո, որոնք լսել են այդ ոստիկանների հայհոյանքները և այդ այլասերված վարքագիծը, չգիտեմ, ես ուղղակի հիմա այստեղից հայտարարում եմ, որ պետք է կարճվեն այս քրեական գործերը, պետք է բացվի Պոլիգրաֆ ակումբը, պետք է կարճվի, պետք է Կարեն Հակոբյանից ներողություն խնդրեն իր այդ, և նույնը Պոլիգրաֆ ակումբից այդ պահվածքի համար,
Եվ մենք հետևելու ենք շարունակ, որ դրանք ստանան այդպիսի արդյունք, այդ գործեր չեն, դրանք քմահաճույքներ են տգետ ոստիկանների, եւ մի բան էլ, որ Արթուրը զարմացածում են նշանակել բարեկների ծառայության պետ կամ ոստիկանապետ կամ նախարար, ուրեմն կարծում եմ, որ հատուկ դիտավորությամբ են նշանակել հատկապես այդ գազանաբարո գործողությունների, ուրեմն ընդունակ անձանց են իրենք նշանակել, որոնք կարողանան այսպիսի ահաբեկչական տերորիստական ակտեր իրականացնել։ Շնորհակալ եմ, մենք մի հարց ավելի շատ դիտարկում ունենք լրագրողի կողմից, պետք է հնչեցնեմ, բայց նաև խնդրելով, քանի որ ժամանակը